Նոյեմբերի 25-ին կայացավ բյուջեի 2012-ի առաջին հանրային քննարկումը, որի ներկային ավականու անդամներ, տարբեր հիմնարկ ձեռնարկությունների ղեկավարներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Բյուջեի թվիաճը պայմանավորված է մի քանի գործոններով։ ACP ընկերության կողմից վճարվող բնապահպանական գումարներն ավելացել են եւ այս տարվա 53 միլիոն դրամի փոխարեն հաջորդ տարի Ալավերդի քաղաքին հատկացվող բնապահպանական գումարը կազմելու է 94 միլիոն դրամ։ Շուրջ 12 միլիոն դրամով ավելացել է համայնքի սեփական եկամուտը, 6 միլիոն դրամով էլ պետական բյուջեից հատկացվող դոտացիան։ Աղբանության վարձը 2012 թվականից դարձել է տեղական վճար եւ բարեկարգում սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության փոխարեն հաջորդ տարվանից այս գումարը գանձելու է քաղաքապետարանի եկամուտների հաշվառման եւ հավաքագրման բաժինը։ Իհարկե հարկերի հավաքագրումը մեր համար մեկ խնդիրն է, առաջնահերթ, բայց շատ ավելի հանրությանը հետաքրքրում է հավաքագրած գումարների ծախսերի փոխությունները։ Ես նախ ասեմ, որ մենք նախքան քննարկում կազմակերպել ես այդ բաց թողեցի, սահմանված ժամկետներում մամուլում հրապարակել ենք բյուջեի նախագիծը, բոլոր հնարավոր միջոցներով տեղեկացրել ենք բյուջետային գործընթացի մասին մեր համակարգացիներին։ 2012 թվականին Ալավերդու քաղաքապետարանում նախատեսում են գյուղատնտեսական նշանակության հողերից 47 միլիոն դրամ հողի հարկ հավաքագրեր, եւս 2 միլիոն դրամ կհավաքագրեն ապարքներից։ Շենք շինություններից տեղական բյուջե նախատեսվում է մուտքագրել 9 միլիոն դրամ, իսկ փոխադրամիջոցի գույքահարկի համար նախատեսված թիվը 15 միլիոն դրամ է։ Այս տարվա համեմատ հաջորդ տարվա բյուջեի շուրջ 50 միլիոն դրամ եկամուտը քաղաքապետարանում պատրաստվում են ուղղել քաղաքապետարանի ենթակայության հիմնարկներին։ Ըստ բյուջեի նախնական տարբերակի դասյարակների մեկ դրույքով 36,000 դրամ աշխատավարձը կդառնա 50,000 դրամ։ 36,000 դրամը նշված աշխատանքը կատարելու համար քիչ է եւ մեկ հաստիկային միավորի աշխատավարձը հասցրել ենք առաջարկում ենք հասցնել 50,000 դրամի։ Ու բնականաբար այդտեղ համապատասխան տարբերությունները պահելու համար մանկապարտեզի վարիչների աշխատավարձները եւս ավելանում են 60,000 դրամի եւ եթե մինչ հիմա այժմ մենք ունենք տարբերություններ մանկապարտեզի տնօրենների աշխատավարձներում 2012 թվականի բյուջեի նախագծում նախատեսում ենք, որ բոլորի աշխատավարձը նույն չափ է լինելու։ Պես միշտ հաջորդ տարվա բյուջեով եւս միջոցներ են հատկացվել սոցիալական ծրագրերի իրականացման համար։ 2012-ին 2.5 միլիոն դրամ նախատեսվում է նորածիններին միանվագ նպաստ հատկացնելու, 2.5 միլիոն դրամ անապահով ընտանիքներին սոցիալական օգնություն եւս 2.5 միլիոն դրամ էլ Առաքելություն Հայաստան բարեգործական ճաշարանի գործունեության համար։ Կոմունալ ծառայության գործունեության համար կհատկացվի 51 միլիոն դրամ։ Հանրային քննարկման մասնակիցներն առաջարկեցին նշված գումարի մեջ նախատեսել նաև կոմունալ ծառայության աշխատակիցներին արտահագուստով ապահովելու խնդիրը։ Առաջարկ եղավ հաջորդ տարվա բյուջեով գումար նախատեսել քարաթափման վտանգի տակ գտնվող ճանապարհահատվածներում ուսումնասիրությունների համար։ Լարիսա Փարեմուզյանի այն հարցին, թե 2012-ին արդյոք կադրային փոփոխություններ չեն նախատեսվում, քաղաքապետը պատասխանեց. Որևէ փոփոխություն չի նախատեսված, ոչ ավելացում, ոչ պակասեցում, բայց չի նախատեսվել ոչ թե նա այն պատճառով, որ անհրաժեշտություն չկա, այլ որ հարցը շատ ավելի լուրջ է եւ չի կարելի հապճել կարճ ժամանակով որոշում կայացնել։ Բյուջեի նախագիծը ավականու անդամները կքննարկեն հերթական նիստի ընթացքում, որը կկայանա նոյեմբերի 30-ին։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, լուրեր։